Parcă Աստծո թանկագին եկեղեցի, ինձ համար պատիվ է կանգնել այստեղ և պարզապես բարձենալ տիրոջ մով։ Իմ անունը Յուլիա է, ես 32 տարեկան եմ։ Ես ծնվել եմ սովորական ընտանիքում։ Ծնողներս խնամել են ինձ ինչպես կարող էին, ներ էին դնում միայն լավագույնը։ Բայց նրանք չգիտեին տիրոջը, ինձ էլ չսովորացրեցին։ Այդ պատճառով էլ մանկությունից փնտրում էի կյանքի իմաստը, ինչի համար եմ ես ապրում, ում է պետք, և ինչով այս ամենը կվերջանա։ Եվ պատասխաններ չգտնելով տարբեր ծայրահեղությունների էի հասնում։ Ներքուստ այնքան դատարկ էի, և փնտրում էի, թե ինչով կարող եմ լծվել։ Եվ այսպես ձեռք բերեցի միայն շատ ցավ և հիասթափություններ։ Եվ ոչինչ ավելին։ Եվ երբ մեծացա, ծնողներս օգնեցին ինձ բաց անել ֆիրմա։ Մենք քույրիկիս հետ բացարեցինք հագուստի արտադրության շատ լավ ֆիրմա, և ես շատ ուժեղ դրանից բռնվեցի։ Ինձ թվաց, միգուցե այդտեղ ես ինքս ինձ կգտնեմ։ Մինչև այդ տարիքը արդեն այնքան էի հիասթափվել, այնքան էի լաց եղել, և խրվեցի աշխատանքի մեջ։ Աշխատանքը ինձ համար դարձավ այդպիսի կուրք, ես աշխատում էի գիշեր, ցերեկ, հանգստյան օրերը, տոնորերին։ Ես այդպես էլ ասում էի, միայն աշխատանքն է ինձ բժշկում, միայն աշխատանքն է ինձ հասկանում, ես ցանկանում էի գոնե այդտեղ ինձ գտնել։ Բայց որոշ ժամանակ անց ես հասկացա, որ այդտեղ էլ է դատարկություն, և այնպես սարսափ ապրեցի։ Դե եթե այստեղ էլ, նույնիսկ այստեղ է դատարկություն։ Արտաքին ամեն ինչ շատ լավ էր, ես ֆիրմայի տնօրեն եմ, մեծ շրջապատ, վարորդ, ֆիրմային խանութներ, իսկ ներքուստ դատարկություն և հիասթափություն էր։ Եվ վախ։ Այդ ժամանակ հայրիկս արդեն դարձել էր Եհովայի վկա, Եհովայի վկաների ավականի։ Նա շատ էր բացանում Աստվածաշունչը, ինձ ինչ-որ բաներ ցույց տալիս, բայց չգիտես ինչու այդ ամենը ինձ վանում էր, քանի որ նա ինձ ցույց չէր տալիս լույսը։ Այնիշ նա ասում էր, կարծես թե ճիշտ էր, բայց այն, թե ինչպես էր նա ապրում, դա իմ մեջ չէր տեղավորվում։ Նա լքել էր մայրիկին և իր համար ուրիշ կին էր գտել, ավելի երիտասարդ, թողել էր մայրիկին, իսկ մայրիկս շատ հիվանդ էր, և դա իմ մեջ չէր տեղավորվում։ Եվ իմ միջի դատարկությունը շարունակվում էր, և ես ոչինչով չէի կարողանում այն լցնել։ Բայց աշխատանքի մի աղջիկ եկավ, նա յուրահատուկ էր։ Նա շատ տարբերվում էր մյուսներից, քանի որ ինչ-որ բան կար նրա մեջ, սկզբից ես չհասկացա ինչ։ Նա հավատացյալ էր, բայց քանի որ ես շատ զբաղված էի ինքս ինձանով, իմ այդ բոլոր գործերով, ինչպես Կյուրիկը պտուտակի մեջ, նա ինձ չէր քարոզել, դժվար էր ես լսեի նրան, բայց նրա կյանքը ինձ համար լույս էր։ Նա հագնվում էր ուրիշ կերպ, իրեն պահում էր ուրիշ կերպ, նա շատ լավ կատարում էր իր աշխատանքը, բայց միևնույն ժամանակ կլանված չէր այդ աշխատանքով, ինչպես ես էի։ Աշխատանքից հետո ես ընդհանրապես չէի ուզում տուն գնալ, այդ պատճառով աշխատավայրում մնում էի բոլորից երկար, գալիս էի բոլորից շուտ, իսկ նա աշխատանքից հետո միշտ որևէ տեղ էր շտապում։ Ես մեկ-մեկ հարցնում էի, իսկ նա մեկ ավետարանչության, մեկ երգի, մեկ փորձերի կամ հիվանդանոց։ Ես հասկացա, որ աշխատանքից հետո իմ կյանքը վերջանում է, և դատարկություն է ու արցունքներ, որքան էի լաց լինում բարձի վրա, և չէի հասկանում, ում է պետք այդ ամենը։ Իսկ նրա կյանքը աշխատանքից հետո նոր էր սկսվում, և դրանով նա ինձ շատ գրավում էր։ Եվ երբ արդեն ես ինձ շատ վատ էի զգում, ես սկսեցի շփվել նրա հետ։ Նա ինձ պատմում էր իր կյանքի մասին, թե ինչպես է Աստված փոխել իր կյանքը, ինչպես է Աստված լեցնում, և ես նույնպես ուզեցի այդպես, քանի որ ես տեսնում էի, որ նա չունի այն ֆինանսները, որ ես ունեմ, բայց նա երջանիկ է, և ես այնպես ցանկացա, նա յուրահատուկ փայլ ուներ աչքերում, ես այնպես ցանկացա ապրել ինչպես նա, քանի որ նրանք յուրահատուկ մարդիկ էին, նա հետո ինձ ծանոթացրել էր ուրիշների հետ նաև, բայց ես շատ էի վախենում սխալ տեղ ընկնելուց, հայրիկիս օրինակով, ուրիշ մարդկանց օրինակով, որոնց գիտեի։ Նրանք ցույց չէին տալիս Քրիստոսին, ցույց չէին տալիս այդ լույսը, այդ պատճառով ես շատ էի վախենում մոլորվելուց, ես անկեղծ ասում էի Աստծուն, Տեր, ես այնքան միամիտ եմ, ինձ այնպիսի մացառուտներ կտանեն, հետո չեմ կարող դուրս գալ, խնդրում եմ, տար ինձ այնտեղ, որտեղ դու ես ցանկանում։ Ես սկսեցի կարդալ Աստվածաշունչը, և իմ սրտում սկսեցին բաներ կատարվել, և Տերը այդպես ինձ բերեց եկեղեցի, կենդանի եկեղեցի, որտեղ ճանաչում են Տիրոջը, որտեղ Աստված փրկում է։ Եվ երբ ես եկա այստեղ,
Ամեն ինչ փոխվեց եւ ամենալավ օր իմ կյանքում։ Ես հիշում եմ ինչպես հիմա, երբ ինձ բացատրեցին, թե ինչ է զղջումը։ Դե զղջացել էի, բայց չգիտեի ինչ եմ անում։ Եվ երբ ինձ սկսեցին շնորհավորել, այդ աղջիկը, որ ինձ հետ աշխատում էր, նա սկսեցին շնորհավորել եւ ես զարմանում էի, ինչու են ինձ շնորհավորում։ Եվ նա սկսեց ինձ բացատրել, որ Աստված ներել է քեզ ամեն ինչ։ Ես չէի կարողանում հասկանալ ինչպես։ Ես անընդհատ մտածում էի, որքան մեղք եմ ես գործել, ինչպիսի աղբ եմ իմ հետևից քաշ տալիս։ Հիմա բարի գործերով պետք է ինչ-որ ձևով ծածկել այդ ամենը։ Իսկ նա ասաց. «Ոչ, վերջ, դա ողորմություն է»։ Երբ ես դա լսեցի, Աստված ինձ ձեռք բերեց այնպիսի սիրով, այնպիսի մեծ ուրախություն էր ինձ համար։ Եվ այդ օրը թվում էր, թե զղջացել եմ իրապես, բայց ես սպասում էի հաջորդ կիրակի, որպեսզի դուրս գամ եւ զղջամ, արդեն հասկանալով եւ գողությամբ։ Եվ երբ զղջման եւ ապաշխարության կոչ եղավ, առաջինը ես առաջ գնացի եւ արդեն չէի ամաչում մարդկանցից։ Ես հասկանում եմ, որ տիրոջ առաջ եմ կանգնած եւ նա հենց այնպես ողորմությամբ ներում է ինձ։ Ոչ խելացի էի, ոչ էլ ինձ ինչ-որ բան էի ներկայացնում, դա իր մեծագույն սերն էր։ Դրանից հետո իմ կյանքը շատ փոխվեց։ Իմ կյանք եկավ Տերը։ Նա լեցրեց ինձ։ Ես այլևս կարիք չունեի դիմակներով ման գալ, ինչպես առաջ էի անում, քանի որ ում կարող ես խոստովանել, որ այդ ամենը, ինչ որ անում ես, դա պարզապես դատարկություն է բերում։ Եվ քայլում էի դիմակներով, ձևացնելով, թե դա այն է, ինչի ցուցկտում էիր, բայց ներքուս դատարկ էի։ Բայց ահա եկավ Տերը եւ ինձ լցրեց այնպես, այնպիսի ուրախություն եկավ։ Յուրաքանչյուր օրը ինձ համար երջանկություն է, յուրաքանչյուր առավոտը պարգև է։ Իմ կյանքը բոլորովին փոխվեց եւ ես շատ ցանկացա Աստծուն փոխադարձաբար պատասխանել։ Իհարկե, ես հասկանում էի, որ չեմ կարող Եովին փոխատուցել այնպես, ինչպես Տերն է արել ինձ համար, բայց այնինչ կարող էի, իմ կյանքը ընծայեցի Տիրոջը, տվեցի այնինչ նա էր տվել ինձ, ասացի. Տեր, այս բոլորը քոնն են, այժմ դու առաջնորդիր ինձ։ Մինչև 27 տարեկանն ես քայլում էի իմ ճանապարներով եւ բացի հաստափություններից եւ արցունքներից ուրիշ ոչինչ չէի ստացել։ Միայն դու գիտես, ուր պետք է ինձ առաջնորդես եւ ինչն է ինձ համար բարին։ Քո խորհուրդները բարձր են իմինից։ Եվ այդ պատճառով սկսեցի փոքր քայլերով առաջ գնալ, Աստված ինձ առաջնորդում էր։ Ես անընդհատ խնդրում էի. Տեր, որտեղ ես ինձ տեսնում, ինչ ես պատրաստել ինձ համար, որտեղ ծառայեմ քեզ։ Եվ Աստված ինձ հրաշալի կերպով տարավ մանկական ծառայությունների։ Սկզբից ես չգիտեի ինչպես, չէի իմանում, սեփական երեխաներ չունեի։ Այդ ժամանակ ես ամուսնացած էի, ամուսինս անհավատ էր, մեկ գալիս էր, մեկ գնում, մայրիկս հիվանդ էր։ Բայց մանկական ծառայությունները շատ յուրահատուկ էին եւ Աստված սովորեցնում էր ինձ, եւ դա շատ հոգեհարազատ էր։ Եվ երբ հերթական անգամ ամուսինս գնաց, թվում էր, թե անվերադարձ, ես ասացի. Տեր, իմ մեջ ցանկություն կա երեխա վերցնելու, եւ ես հասկանում եմ, որ այդ ցանկությունը քեզանից է։ Մանուկ ժամանակ, երբ հեռուստացույցով ցույց էին տալիս մանկատները, հիշում եմ, միշտ լաց էի լինում եւ մտածում էի, երբ մեծանամ, անպայման իմ երեխաները կունենամ, նաեւ անպայման ուրիշ երեխա կվերցնեմ։ Այդ պահին ես ցանկանում էի սևամորթ երեխա որդեգրել, քանի որ ինձ թվում էր, որ խորհրդային միության մեջ այդ երեխաները ամենադժբախտն են։ Իսկ ես ցանկ կան մեի օգնել նրան, ում համար ոչ մի ապագա չկա։ Եվ ես այսպես սկսեցի աղոթել եւ ասել. Տեր, ես գիտեմ, ինչ որ իմ սրտում կա, դա քեզանից է, դա իմ ցանկությունը չէ։ Այդ պատճառով ես հավատում եմ, որ դու կտաս երեխային, կառաջնորդես եւ կօգնես, քանի որ ես ինքսին վրա հույս չունեմ։ Ես նույնիսկ ինձ երբեք չկարողացա ուրախություն պարգևել։ Ես առանց քեզ չեմ կարող դաստիրակել երեխային եւ ինչ որ բան սերմանել նրա մեջ։ Եվ այդպես աղոթեցի, գնացի ծառայողի մոտ, ծառայողը օրհնեցի դրանում, ես սկսեցի աղոթել։ Սկզբից սկսեցի երազել, թե ինչ երեխա կուզենայի, եւ այդ երազանքները այնպես արագ տարան ինձ, արդեն պատկերացնում եմ սեր աչքերի գույնը, իսկ հետո ստոպ, այդ ինչ եմ ես անում, չէ՞ որ կահույք չեմ ընտրում տան համար։ Եւ այնպես զղջացի, ասացի. Տեր, ներիր ողորմիր, չեմ էլ ուզում մտածել այդ մասին։ Բեր այն հոգուն, որին դու ես պատրաստել։ Ես չգիտեմ, ով է նա, աղջիկ է, տղա է, դեռահաս է, նորածին է, չգիտեմ, ամեն ինչ քո ձեռքերում է։ Դու բեր նրան, ում ցանկանում ես, նրան, ում արդեն կանխորոշել ես։ Դրանից հետո ոչինչ չպատկերացնելով, երկու ամիս միջև թղթերն էի հավաքում, ես պարզապես աղոթում էի, աղոթում էի այդ հոգու համար, ասում էի. Տեր, գիտեմ, որ դու արդեն տեսնում ես նրան, արդեն պատրաստել ես նրան, դու նրան օրհնիր, դու նրան պաշտպանիր ինչ որ ձևով։ Եվ այնպես ստացվեց, որ միջև ես թղթերն էի հավաքում, իմ քույրիկը Քրիստոսով շուկայում 3 տարեկան աղջիկ էր գտել, նա քայլում էր իր մեծ տատիկի հետ եւ ողորմություն էր խնդրում։ Բուչայի կենտրոնն էր, բայց նրանք փաստորեն մահանում էին սովից։ Այդ պատճառով քույրիկը երեխային վերցրել էր, բայց մի անգամ էլ ասել էր նրան.
Մենք քո լավ ընկերներն ենք, բայց մենք կարոտ ենք, որպեսզի Աստված քեզ ընտանիք տա։ Նա չգիտեր իմ մտքերի մասին, որ թղթեր եմ հավաքում, իսկ ես չգիտեի ինչ է կատարվում նրա տանը։ Եվ ահա այդպես Աստված բերում էր մեզ։ Եվ երբ ես արդեն փաստաթղթերը պատրաստեցի, հաղորդության ժամանակ Հովիվը ասաց. «Աղջիկ կա, ով շատ կարիք ունի ընտանիքի հոգատարության և սիրո»։ Եվ ես հասկացա, որ դա Աստծո պատասխանն է իմ աղոթքին։ Ես սկսեցի ձեռքս բարձրացնել, ես հասկանում եմ, որ դա իմ աղջիկն է, որ Աստված նրան իմ համար է պատրաստել, և Աստված մեզ օրհնեց։ Նա վստահեց ինձ այդ թանկագին հոգին։ Սկզբից իհարկե փառք Աստծո, յուրահատուկ նվեր է Աստված ինձ նվիրել։ Նա յուրահատուկ երեխա է։ Նա շատ դժվար ճանապարհ է անցել, և մինչև 3 տարեկան այնքան բան է տեսել, Աստված տա, որ նա այդ ամենը մոռանա։ Շատ ցավ է եղել։ Այդ պատճառով մենք միանգամից առաջին հանդիպումից իրար սիրեցինք։ Իսկ հետո Աստված սկսեց մեզ միասին տանել։ Ես նրան էի դաստիարակում, նա ինձ էր դաստիարակում։ Կարճ ասած, միասին քայլում ենք կյանքի ճանապարհով, հենվելով տիրոջ վրա։ Դժվար էր, ամուսինս կողքից չէր, մայրս շատ հիվանդ էր։ Բայց ես միշտ աղոթում էի, ասում էի, Տեր, խնդրում եմ, սովորեցրու ինձ, քչում քեզ հավատարիմ լինել։ Եվ երբ ինձ օգնություն էին առաջարկում երեխայի հետ լինել, մայրիկի հարցում օգնել, ես միշտ հրաժարվում էի, ոչ թե հպարտությունից։ Ես ասում էի, Տեր, եթե ես չսովորեմ մի երեխայի հոգ տանել, չէ՞ որ դու ինձ ավելին չես վստահի։ Ես խնդրում էի, և Աստված օգնում էր ինձ, ուժ էր տալիս, առաջնորդում էր, իմաստություն էր տալիս դաստիարակության համար։ Մայրիկս հիվանդ էր, հետո ես նրան թաղեցի, մնացինք մենք երկուսով։ Նույնպես դժվար էր, բայց Աստված այնպիսի անհավանական ուժ էր տալիս, երբ կանգնում էի աղոթքի, այնպես էր զորացնում, և առաջնորդում էր, և փառավորվում էր իմ կյանքում։ Հետո մենք հիվանդանոց գնացինք, դե երեխայի առողջությունը շատ բացի թողի վիճակում էր, ստիպված էինք հիվանդանոց գնալ հետազոտությունների, մի անգամ չէ, որ պարկել ենք հիվանդանոց։ Եվ ահա, երբ հերթական անգամ գնացինք հիվանդանոց, մեզ պարկացրեցին ընդամենը 3 օրով։ Բայց սկսեցին ձգձգել, բժիշկներն ասում են, դե դուք մի քիչ էլ մնացեք, ինչ-որ անհասկանալի բաներ կան նկարների հետ, և այսպես ձգձգեցին, ես չէի կարողանում հասկանալ, ինչ է եղել, ինչու են մեզ այստեղ պահում, ես նստեցի և ասացի, հիմա այնպես լաց կլինեմ, մտածում եմ, ի՞նչն է պատճառը, իսկ հետո զանգարեց մի քույրիկ և առանց իմանալու որևէ բան ասաց, դու հենց այնպես չես այդտեղ, Աստված ցանկանում է քեզ օգտագործել, և այդպես ինձ աջակցեց, և ես նստեցի և ասացի, Տեր, միգուցե իրոք դու ինչ-որ բան ես պատրաստել ինձ համար, դու միայն ցույց տուր, որպեսզի ես այս ժամանակ անօգուտ չնստեմ այստեղ, որպեսզի քո կամքը կատարեմ, և հենց Աստծո հետ այսպես խոսեցի, միանգամից բժիշկը եկավ և ասաց, փոխադրվեք մյուս հիվանդասենյակ, այնտեղ մանկատնից աղջիկ են բերել, և ձեր երեխային դեր կկանգնեք, և այդ աղջկան, դե այդ բաժանումը շատ հյուրահատուկ է, այնտեղ շատ երեխաներ կան մանկատնից։ Ես ասացի, եղավ, ինձ համար դժվար չէ, գնացի այդ հիվանդասենյակ, իսկ այդ աղջիկը պառկած այսպես կծկված, այսպիսի աչիկներով վախեցած լաց է լինում, ես մոտեցա նրան, ցանկացա մխիթարել, իսկ նա բարձրացեց աչքերը և ասաց, «Մայրիկ»։ Դա ինձ այնպես կպավ, ես չգիտեմ ինչու նա այդպես ասաց։ Ես սկսեցի նրան մխիթարել, ինքս լաց եմ լինում, ասացի, «Դու մի վախեցիր, մենք քեզ կխնամենք, միասին կլինենք»։ Եվ իմ սրտում ինչ-որ յուրահատուկ բան կատարվեց։ Ես գնացի իմ աղջկա հետևից, նա շատ խանդում էր ինձ բոլորի հանդեպ։ Եվ ես նրան ասացի, «Արի գնանք մյուս հիվանդասենյակ, այնտեղ աղջիկ եմ բերել»։ Նա առանց տեսնելու այդ երեխային ասաց, «Մայրիկ, արի նրան տանենք»։ Ես ասացի, «Դե դա ես չեմ որոշում, Աստված է որոշում, ուզում ես, արի աղոթենք»։ Նա եկավ հիվանդասենյակ և միանգամից, «Այսպես չվախենաս, քեզ կպաշտպանեմ, քեզ հետ կքնեմ»։ Կարճ ասաց, այսպես միանգամից ուղորթեց նրան, իսկ նա իհարկե նրան բաց չէր թողում, միասին ուտում էին, միասին քնում, չէին բաժանվում։ Առաջին իսկ երեկոյան աղոթքի ժամանակ ասում էի, «Տեր, եթե դա քեզանից է, ցույց տուր»։ Իսկ նա միանգամից, «Դե, շնորհակալ կալնեմ քույրիկիս համար»։ Վերջ, առաջին իսկ երեկոյան, և հավատում էր, փառք Աստծո։ Երրորդ օրը իհարկե ես նույնպես հասկացա, որ դա Աստծուց էր, Աստված էր առաջնորդել այդպես, և արդեն հասկացա, որ առանց այդ երեխայի չեմ կարող հիվանդանոցից հեռանալ։ Միակ խնդիրը այն էր, թե ինչ կասեր ամուսինս, չէ՞ որ ամուսնացած էի, չնայած որ առանձին էր ապրում, բայց ինձ համար շատ կարևոր էր նրա թույլ տվությունը։ Ես հասկանում էի, որ նա չի համաձայնվի, չի ցանկանա։ Նա սիրում էր Պալինիշկային, առաջին աղջկան, և միշտ ասում էր, որ իրեն ուրիշ ոչ ոք պետք չէ։ Ես աղոթում էի շատ, խնդրել էի բոլոր քույր եղբայրներին աղոթել, ծոմ էի պահում, աղոթում էի, և մեկ շաբաթից նա պետք է գար։ Ես Աստծուն ասացի, «Տեր, ես չգիտեմ ինչ անեմ, ես չգիտեմ ինչպես նրան համոզել, դու ինչ-որ բան արա, չէ որ դու կետի հետ ինչ-որ լեզու գտար, որ նա կուլտահովնանին, հետո թքի նրան,
լեզու կտար թրչունների հետ, որպեսի կերակուրբեր են եղիսեին, չէ որ դու ինչ-որ կերպ լեզու ես գտնում, նույնիսկ թրչունների և ձկների հետ, շատ եմ խնդրում, լեզու կտիր նաև իմ ամուսնու հետ, նա քո ստեղծածն է, խոսիր նրա սրտի հետ, և ես այսպես Աստծու հետ պայմանավորվեցի, ասացի, երբ ամուսինս կա, ես ոչինչ նրան չեմ ասի, իսկ դու քո գործ արա, քանի որ ես հավատում եմ, որ այս երեխան քեզանից է, և երբ ամուսինս եկավ, գնացինք զբոսնելու, երկրորդ աղջիկն էլ մեզ հետ էր, դե ամուսնուս համար զարմանալի բան չկա, այդ հիվանդանոցը մեծ էր և շատ երեխաներ կային այդտեղ մանկատնից և մեր շուրջն էին, այդ պատճառով այդ հանդիպման մեջ անսովոր բան չկար։ Ես ոչինչ չասացի, բայց իմ ներսում իհարկե ամեն ինչ շուր էր գալիս, միայն ասացի, որ այս աղջիկը մանկատնից է, նա խաղաց երեխաների հետ և կես ժամից տուն գնաց։ Եվ ընդամենը 10 րոպեից հետո զանգահարեց և ասաց, «Յուլիա, ես չեմ հասկանում ինչ է կատարվում, աչքերիս արցունքներ կան, արի վերցնենք այդ երեխային, ես հասկացա, որ տերն է արել, ես ճանաչում եմ իմ ամուսնուն, դա հնարավոր չէ, դա հրաշք է, Աստված լեզու էր գտել նրա հետ, խոսել էր նրա սրտի հետ, և մենք արագ սկսեցինք փաստաթղթերը հավաքել, նա նրան արդեն հայրիկ էր անվանում, սպասում էր, երբ պետք է ընտանիք մտնի». Բայց քանի որ իմ ամուսինը անհավատ է, նրա ծնողները շատ ճնշում գործադրեցին, թե ինչի համար է պետք, դա խելահեղություն է, չէ որ նրանք նրան ֆիրմայի տնօրենի հետ էին ամուսնացրել, իսկ այստեղ ահա ֆիրման աշխատանքը թողել են, երեխաները որդեգրում, դե նրանց համար դա միակատար խելահեղություն է, նրանք գալիս էին, ասում էին, թող մեզ, թող մեր որդուն, ինչու ես դու ինքդ քեզ կենդանի թաղում, և ահա նրանք համոզեցին նրան, որ նա թողնի ինձ, և որոշ ժամանակ անց նա զանգահարեց և ասաց, «Վերջ, հեռանում եմ, ամուսնալուծվում եմ, հերիք է», և այդպես ես մնացի հիվանդանոցում երկու երեխաների հետ, փաստաթղթերի գործընթացի մեջ, միայնակ առանց ամուսնու, առանց մայրիկի, շատ դժվար էր, բայց Աստված և եկեղեցին չէին թողնում, աղոթում էին, աջակցում էին, շատ ուժեղ պատերազմ էր, ամեն օր գալիս էին մարդիկ, և Սատանան նրանց միջոցով շատ ուժեղ կասկածներ էր սերմանում։ Երեկոյան մի բժիշկը եկավ և ասաց, «Յուլիա, մտածիր, նրանք այնքան հիվանդ են, իսկ ինչ եթե հանկարծ վաղը նրանք մահանան»։ Ես ասացի, «Ես չգիտեմ, վաղվա օրը իմ իշխանության տակ չէ, իհարկե որպես մայրիկ չեմ ցանկանա նրանց կորցնել, բայց ես չգիտեմ Աստված որքան է կանխորոշել, իմ խնդիրը դա չէ, այն թանկարժեք ժամանակը, որ Աստված տվել է, անցկացնենք սիրո մեջ, սերմանել նրանց մեջ միայն լավը, պատմել նրանց Աստծու մասին, Քրիստոսին բերել, իսկ մնացածը իմ ձեռքերում չէ»։ Եվ հազիվ այդ ամենը ապրում էին, որոշ ժամանակ հետո գալիս էր մյուս բժիշկը, և նրանք միշտ երեկոյան էին գալիս, այդպես գիշերից առաջ, ես միայնակ էի հիվանդասենյակում, երկրորդը գալիս է և ասում, «Յուլիա, մտածիր, նրանք հիմա փոքր են, բայց հետո կմեծանան, որտեղից փող պետք է վերցնես, ինչպես նրանց ոտքի պետք է կանգնեցնես, ամուսինդ լքել է, դու չես աշխատում»։ Ես ասացի, «Չգիտեմ, ես չունեմ բիզնես պլան, բայց ես գիտեմ, որ Աստված ինձ չի թողնի»։ Եվ այդպես ամեն կողմից ուժեղ ճնշում էր, շատերն էին համոզում, հայրիկս էր համոզում, բայց ես միշտ ասում էի, «Տեր, դա դու ես առաջնորդում, ես միայն ցանկանում եմ քեզ հավատարիմ լինել և կատարել քո կամքը, ես չէի ցանկանում այդ երեխային վերցնել, որպեսի բոլորին քիտը տրորեի, որ ահա միևնույն առանց ամուսնու ես հասա դրան»։ Ոչ, ես ասում էի, «Տեր, թող քո կամքը լինի, միայն իրականացրու այն, ինչ դու ես կանխատեսել ինձ համար, Աստված շատ օրհնեց և շատ հոգում է մեր մասին, մենք հիմա երեքով ենք ապրում, երեխաները գիտեն տիրոջը, ես ամեն առավոտ տեսնում եմ Աստծո հրաշքը, նայում եմ այդ երեխաներին և հասկանում եմ, որ նրանք Աստծո հրաշքն են, Աստված մեզ պաշտպանում է, փառք Աստծո»։